Բարի լույս, բարի օր, բարի երեկո։ Ողջունում եմ բոլորին։ Աղջիկներ ջան, ժողովուրդ ջան, այսօր ձեզ ողջունում եմ պատշգամբից։ Ուրեմն ուզում եի ձեզ ցույց տալ այսօրվա մեզ մոտի եղանակը։ Մի քիչ մռայլ, տեսեք։ Այ, եսպես անեմ, եթե ինչքանով է երևում, մեզ մոտ մռայլ եղանակ է, անձրևային, ճիշտ է, տաք է դուրսը, բայց անձրևային մռայլ եղանակ է, ու չգիտեմ ինչի, այսօրվա եղանակը ինձ տրամադրեց, ինչ որ ասում, ինձ թվում է, թե այսօր ձուկ ուտելու եղանակ ոնց որ լինի, դե ինչ, հիմա կգնանք խոհանոց և պետք է պատրաստենք ձուկ, մեղավորը այս եղանակն է, որ այսօր պետք է ձուկ ուտենք, ուրեմն, լավ, շրջեմ էկրանը, մի հատ սենց ամպերը կախված ձեզ ցույց տամ ու գնանք դեպի խոհանոց, տեսեք, տեսեք ինչ ամպամած, մարախլապած սարերի վրա, այս կողմից մարախլապատ է, այս մի կողմից էլ ոնց որ թե ուզումա մի քիչ արևը դուրս գա, այս կողմի վրա ծովն է, իսկ ես հակառակ իմ կողմը արդեն սարերն են, բայց տեսեք, սա էլ այսօրվա մեզ մոտ այսպիսի եղանակ է, դե ինչ, գնանք խոհանոց, աղջիկներ ջան, արդեն խոհանոցում եմ, մի հատ գոգնոցս կապեմ և անցնենք գործի։ Ինչ ձուկ ենք պատրաստելու այսօր, պատրաստելու ենք պանգա ձուկը, ես տոպրակը պահեցի, հիմա ձեզ ցույց տամ, ահան, ես կտրեցի, ինքը պանգա ձուկ կոչվում է, Հայաստանում էլ կա, ես անձամբ գնել եմ պանգան, հենց եսպես, ինքը գրվում է, պանգա, Հայաստանում ես գնել եմ սիթիից, նորից դնեմ, տանում կա պանգա ձուկ, ես գնել եմ և պատրաստել եմ, թե ինչպես եմ ես պատրաստում պանգա ձուկը, այսպես անը, որովհետև ինչ թվում է կիսատ եմ երևում, թե ինչպես եմ պատրաստում ես պանգա ձուկը, հիմա կկիսվեմ ձեզ հետ, ուրեմն, էստեղ նախորոք ես դրել եմ թղթի վրա, ջրային մասը դուրս գա, որովհետև ինքը շատ նուրբ ձուկը, երբ որ դնում ենք տապակելու, անմիջապես իրարից քանդվում է, ահան, մի լավ հիմա եսպես կչորացնեմ, և տապակի մեջ կլցնենք ձիթայուղ, և իրան պետք է տապակենք, և հետո ինչա մեզ պետք, տապակելուց հետո, լավ, եկեք մի հատ տապակենք և հետո կշարունակենք, լավ, ես հիմա այստեղ կլցնեմ ձիթայուղ, ձիթայուղ շատ քիչ, որով հետև ձուկը շատ շուտ է տապակվում, միջև մեր ձիթայուղը կտաքանա, ես էստեղ կկտրատեմ չամպինյոն տեսակի սունկը, էստեղ մի կողմի վրա էլ սպաս պետք է պատրաստեմ, այսօրվա իմ մենյուն ձուկ և սպաս, այսօրվա մռայլ եղանակը ինձ սպաս և ձուկ հիշեցրեց, ահան, դա այդպես, հիմա մի քանի հատ չամպինյոն տեսակի սունկ, իդեպ ասեմ չամպինյոնը ես չեմ լվանում և պետք չի լվանալ, որովհետև չամպինյոնը անմիջապես սպունգի նման ամբողջ ջուրը ներքաշվում է իր մեջ, դրա համար չամպինյոնը լվանալ պետք չի, եթե կան հողի ինչ-որ փոքրիկ կետիկներ, պարզապես թղթով այսպես մի թեթև մաքրում ենք, և վերջ, և կան մարդիկ, որ կեղևն են
են հանում, ինձ թվում է դրա կարիքն էլ չկա, որովհետև ինքը շատ մաքուր եւ շատ գեղեցիկ չամպինյոններ են, դրա կարիքը չկա։ Ահա, սա այսպես։ Ինձ այդ արդեն տաքացել է, ես հիմա շատ զգուշությամբ եւ ասեմ, ձուկը պետք է տապակենք այս մասից, որ ինքը ունի բարակ թաղանթի նման կաշի վրան, իսկ այս մասը չունի եւ սա պետք է տապակվի ամենաառաջինը հենց այս մասով։ Չամպինյոնը եւ թարմ սխտոր, եթե չունեք թարմ սխտոր, կարող եք օգտագործել գլուխ սխտորները։ Ահա, ուրեմն այստեղ տապակվում է ձուկը եւ ես այստեղ կտրատեցի չամպինյոնը եւ թարմ սխտորը։ Հիմա վրան կանենք մի քիչ աղ եւ պղտեր։ Հակենք սրանով, որպեսի շատ ձեր թդուս տար, թե չէ ամբողջ խոհանոցը կպատվի ձիթայուղով։ Ահա, մի քիչ էլ ձիթայուղ, մի քիչ էլ աղ և պղպեղ կանենք այս կողմի վրա, որովհետև կշրջեցինք։ Սա կտեղափոխեմ մեր ծորենը կտեղափոխեմ, թող եփի այս կողմի վրա, իսկ այնտեղ գազօջախին կդնենք արդեն մեր տապակը, որպեսզի տապակեն չամպինյոնը եւ սխտորը։ Իսկ ձուկը արդեն համարյա թե պատրաստ է։ Աղջիկներ ջան, հիմա ես կհանեմ ձուկը, որովհետեւ արդեն պատրաստ է։ Տեսեք, սա կմոտեցնեմ այս գազօջախին, չամպինյոնները արդեն պատրաստ, ինչ ենք անելու հիմա, ես այստեղ մի քիչ կանաչիկը կտրատեմ, սա ըստ ցանկության։ Արդեն ուրեմն ինչ արեցինք, տապակեցի ձուկը, տապակեցի չամպինյոն տեսակի սունկը թարմ սխտորի հետ եւ այստեղ ունեմ մի փոքրիկ համեմ, կտրատեցի դա ըստ ցանկության։ Հիմա սունկը կլցնենք այսպես,
մեր բանգա տեսակի ձկան վրա, այսպես, ահա, հետո, վրան կավելացնենք մի քիչ, այսպես, կանաչի, տեսեք, ինչ գեղեցիկ և ախորժելի տեսք ունի, ահա, աղջիկներ ճան, կարող ենք անել վրան մի փոքրիկ կամ քացախ, կամ լիմոն, ես մի փոքրիկ լիմոն կանեմ, այսպես, իհարկե լիմոնը կդնեմ կողքը, կմատուցենք լիմոնով. Մյուսներ կմատուցենք կարտոֆիլով, այսպես, աղջիկներ ճան, սա է մեր այսօրվա մենյուն, բանգա տեսակի ձուկը, կմատուցենք և կարտոֆիլով, և մյուս տարբերակը աղցանի թերթիկներով։ Դե ինչ, բարյան խորժակ բոլորին։